Գուցե ամենքդ այսօր ապրածիս անուններ կտաք։ Մեկը փորձություն կամ դիպված կյանքի, բայց ես կասեմ զորացում իմ հավատամքի։ Հարազատիս ամեն արցունք դարման եղավ տառապանքիս, բայց արդ բավ է, էլ լաց չկա, ձեր սիրով է փյունիկն առնում կրակներից։ Ես զորացա իմ հավատով, հարազատիս աղոթքներով, խոստանում եմ, պարտքը հոգուս պիտք կատարեմ։ Բալեքս, ձեր հոր խոսքը դեռ կլսեք, կինս, սերս կվայելես։ Մամ, գլուխս քո ծնկին եմ ես դնելու, մանուկ օրիս օրորներն ես դեռ երգելու։ Հայր, թիկունքը զույգ արծիվները տեն ամուր պահելու, սպասեք ինձ, շուտով տուն եմ վերադառնալու։ Եղբայր, հարսանիքիդ ոնց եմ գրկած քեզ բարելու, հարսիս ճակատն ամփուրելու։ Տեր, քո ձեռքը պինդ եմ բռնել, էլ երբեք բաց չեմ թողնելու։ Անավարտ է բաժին հասած լույսի ճամփաս, թող ողորմաշնորիտ ես արժանանամ ու երկրային կյանքում քեզ ծառա դառնամ։